Շարունակում ենք հետևել գլխավոր զարգացումներին առաջին լրատվականի եթերում, ես Վալոդիա Մուշեղյան եմ, հյուրընկալել եմ Հայաստանի Գերագույն Խորհրդի նախկին պատգամավոր Ազատ Արշակյանին, բարև ձեզ, պարոն Արշակյան. Ռուսաստանից հերթական հայտարարությունն է հնչել, այս անգամ Ռուսաստանում գտնում են, որ Հայաստանի իշխանությունը դաշնակցային հարաբերությունները տանում է քայքայման, իհարկե սրան բավական կոշտ ու այսպես ձևակերպումներով արձագանքել է Հայաստանի ազգային ժողովի նախագահ, ընդհուպ մինչև դաշնակից բառը ճակերտների մեջ վերցնելով. Ռուսաստանի այս հայտարարությունը փորձենք մեկնաբանել. Բարև ձեզ, շնորհակալ եմ հրավերի համար. Մենք պետք է մի քիչ երևի ավելի պարզ և ավելի շիտակ լինենք Ռուսաստանի հետ. Պետք է անուն ամեն ինչ ասենք իրենց անուններով. Ինչ չեն կարել մինչ այս պահը։ Չէ, մենք ընդհանրապես երկերեսանի ենք, այ ես հիմա տեսեք մեր երկրի մասին եմ ասում, երկերեսանիություն կա։ Մենք ամեն ինչ գիտենք, մենք գիտենք ինչպես հանձնվեց Արցախը, մենք գիտենք ով գծեց սահմանները, այդ սահմանները, որ Արցախը հայտնվեց Ադրբեջանի տարածքում, մենք գիտենք ով է գծել, իրենք էլ գիտեն, ես ձեզ ասեմ, որ տարրական բան է, Սովետական Հայաստանի դպրոցական դասագրքերում գրվում էր, արդարացվում էր, ասում էին, որ հանուն համաշխարային հեղափոխության, արևելքի հետ, ժողովրդների հետ, համերաշխության, Սովետական Միությունը հարկադրված է եղել, զիջել հայ ժողովրդի շահերը, հենց այդպես դասագրքում, այո, ասում էին ժամանակավոր, մենք Նախիջևանը և Ղարաբաղը, Նագորնի Ղարաբաղը տվել ենք Ադրբեջանին, շահել ենք արևելքի աջակցությունը, համերաշխությունը, Ղարսն ու Արդահանը, Էրզրումը, Վանը տվել ենք, որտեղ ստացել ենք քեմալական Թուրքիայի աջակցությունը արևելքում եւ այլը, գրվում էր, դրանից առաջ շատ հետաքրքիր բան էր, որպեսզի ժամանակավոր կառավարությունը, դեմոկրատական Ռուսաստանը արդարացնի իր վարքագիծը, վարքագիծը իր արդարացնի. Ես պետք է ասեմ, որ դեռևս 1916 թվականի աշնանը, հոկտեմբեր ամսին, Գերմանիայի կայզրը Վիլհելմ Չարագործը հրովարտակ ստորագրեց ինքնորոշման իրավունքի մասին, այսինքն Ուկրաինան, Ֆինլանդիան, Լեհաստանը եւ այլը ինքնորոշման իրավունքով ազատագրված տարածքներում վերականգնում են իրենց պետականությունը, ու հենց որ ժամանակավոր, այսինքն դեմոկրատական Ռուսաստանը եկա, որպեսի Ֆինլանդիայի, Լեհաստանի, Ուկրաինայի, այն որ ասում են Լենինը ստեղծեց Ուկրաինան, չէ, Լենինը ժառանգություն է ստացել, այն նրանք ազգային փոքրամասնություն են հայկական զորաբանակներին իրենց կողմը գրավելու համար, դու գիտեք ինչն էր հետաքրքիր, որ ռուս էթնիկ ռուսները առաջին համաշխարհային պատերազմի ժամանակ լրացել էր 12-րդ տարին հանրային հողի բաշխման, էթնիկ ռուսները վերադառնում էին զենքով, լքում էին ռազմաճակատը, գալիս էին իրենց հողին տեր կանգնելու համար, ազգային փոքրամասնությունը, հայերը, չինացիները, ֆիները, լեհերը, ուկրաինացիները կռվում էին ռազմաճակատում, նրանք ճորթ չէին, հող չունեին ստանալու, ուրեմն հենց այդ ժամանակ ապացուցում էին, որ ցարական Ռուսաստանը հակահայկական օրենքներ է ընդունել, պագրոմ, ջարդեր է կազմակերպել, հենց որ բոլշևիկները եկան, նրանք էլ ժամանակավոր կառավարության սխալներ էին հայերի նկատմամբ, որ ասենք ռազմաճակատը, Յուդենիչի բանակը լքեց մի մարդու նման, հեռացավ Հայաստանից, իսկ երկրորդ համաշխարհային պատերազմի ժամանակ Վլասովը, վլասովականները, նրանք էլ ասում էին, որ բոլշևիկները ազգային փոքրամասնությունների շահերը չեն պաշտպանել։ Նա շիտակ խոսել է, ինչ էր տալու կամ փոխելու այս հարաբերություններում։ Շատ կարևոր բան կլինի, նրանք մեզ հետ հարգալից կլինեն։ Հիմա իրենք դա է պակասում, պարոն Աշոտյան, այսօր Հայաստան-Ռուսաստան հարաբերություններում հարգանքն է միայն պակասում։ Ես հարգանք բառն եմ, քաղաքական բառ, օկտա, գործընկերության բացակայությունը, այ մենք որպես գործընկեր հայտ չենք ներկայացնում, մենք խաղ ենք անում, օրինակ նրանք հիմա այսօր երեք թուրքալեզու ժողովրդների համաժողով եղավ, և այնտեղ մեր մասին
Մեր ասացին, որ թուրքալեզու ժողովուրդները, այսինքն ODKB-ի, SNG-ի, Եվրազեսի եւ Մաքսային միության մեր գործընկերները, պարզվեց, որ աջակցել են մեր ճնամուն ըստ իրենց ժողովի նյութերի։ Նոր չի պարզվել դա, մենք շատ ենք խոսել եւ վաղուց գիտենք այդ։ Մենք գիտենք, բայց դա չենք ասում։ Մենք, այսինքն մենք սրահում այստեղ կարող ենք ասել, բայց իշխանությունը պետք է հստակեցնի, եթե դուք մեր ճնամու բարեկամն եք, ուրեմն մեր բարեկամը չեք։ Բայց կիսաքայլեր, պարոն Աշակյան, կարծես թե մենք նկատում ենք հատկապես վերջին շրջանում։ Սկսած ՀԱՊԿ-ի հետ կապված այդ խրթին իրավիճակից, վերջացած զորավարություններին չմասնակցելուց, ի դեպ առաջկայում նաև ՀԱՊԿ-ական ժողով կա, եթե չեմ սխալվում, նոյեմբերի 23-ին, և դեռևս հայտնի չէ Հայաստանը ինչպիսի մասնակցություն կունենա, չի ունենա, և դա կարծում եմ էլի կարևոր որոշում կարող է լինել Հայաստանի կողմից հետագա նաև գործակցության հետ կապված։ Մենք ուղղակի կապ չունենք իմացողների հետ, բայց մենք էլ տեղյակ մարդ ենք։ Մենք եթե մենք չգիտենք տեղյակներս, ընդհանրապես ասեմ աշխուժորեն հետևող իրադարձություններին, դուք որպես լրագրող, ես որպես քաղաքական թոշակառու, ինչպես դուք ասացիք, Գերագույն խորհրդի նախկին պատգամավոր, նշանակում է քաղաք թոշակառու, եւ ճիշտ է, ես դա լավ եմ ընդունում։ Ուրեմն մենք չգիտենք լինելու է թե չէ, բայց իրականում պետք է մենք իմանայինք, կանխատեսելի, այսինքն լիներ այդ գործընթացը հարաբերությունները, շիտակությունը դրա մեջ է, որ մենք նախորոք ասում ենք, որ մենք չենք գալու։ Պարոն Աշակյան, շատ կարևոր է միակողմանի չդիտարկենք ձեր ասածը։ Ռուսաստանը արդյոք որպես դաշնակից շիտակ է Հայաստանի նկատմամբ, թե ոչ, եթե մի պարզապես գործընթաց, հա, փորձենք օրինակի համար, օրինակ որպես մեջ բերել։ Հռոմի ստատուտի վերաբերյալ դուք գիտեք, ինչպիսի խոսակցություններ եղան եւ այլն, եւ Հայաստանը որպեսզի Ռուսաստանի հետ խնդիրներ չունենա եւ ապացուցի, որ դա Պուտինին ձերբակալելու նպատակ չի հետապնդում, հակառուսական նպատակ առաջարկել էր, Հակոբ Աշակյանը հայտարարեց այդ մասին, կնքել միջպետական համաձայնագիր, որը չեզոքացնի այդ վախերը, այսպես ասած։ Ռուսաստանը հրաժարվել է այդ համաձայնագիրը ստորագրել, դրանից հետո մենք եզրակացություններ կարող ենք անել, որ ռուսական վախերը այլ տեղում են։ Այսինքն ռուսները եւս շիտակ չեն այս առումով մեզ հետ, դա փորձում են մանիպուլացնել որպես առիթ Հայաստան-Ռուսաստան հարաբերությունները տորպեդա հարելու, եւ այս առումով կուզեմ դուք մեկնաբանեք, ռուսական վախերը որ ուղղությամբ են։ Ես կարծում եմ, որ իրենք շիտակ են, մետաքիր է, մենք այստեղ ընդհանրապես համաձայնություն կար, կարծես թե մեր… Ես մի օրինակով եմ ուզում դիտարկել… Հա, ես ասեմ, որ նրանք շիտակ են, նրանք հայտարարել են մեր երկիրը, հայտարարել են անվտանգության գոտի, այսինքն մենք նրանց գործընկեր չենք, ինչպես Միացյալ Թագավորությունը, Ֆրանսիան, Չինաստանը կամ առավել ևս Միացյալ Նահանգները Ամերիկայի, չէ, մեզ իրենք մեզ ասում են, ասում են դուք մեր ֆորպոստն եք, այսինքն դուք մեր պահակակետն եք, դուք այն տարածքն եք, որը մենք կարող ենք հանձնել հակառակորդին մեր դիրքերը ամրացնելու համար։ Նրանք միշտ շիտակ են եղել, եւ հետո գլխավորը Կուդա Ջենիցս, այսինքն դուք ճար չունեք, մենք ձեզ ինչ կարգավիճակ որ տալիս ենք տվյալ պահին, հենց դուք դա եք, այսինքն մենք այդ իրավունքը նրանցից այլ վարքագից անթարապես նրանց դիմելու իրավունք չունենք, ընկալում են որպես հաճախորդ, այ հերթ են կանգնում ատամնաբուժարանում, սկամեյկա կա, այնտեղ նստում, մեր հերթը հենց որ աշուն մտնում ենք, ասում ենք ինչ ես ուզում, կտամ չեմ տա, այ նրանք այդ իմաստով շիտակ են, իրենց դոկտրինան, պետականության դոկտրինան, նարատիվը, ամեն ինչով իրանք ասում են, որ առանձին արժեքային համակարգ ունի Ռուսաստանը, որը նման չի։ Դա անկեղծությունը, բայց պետք է շարունակություն ունենա։ Նրանք շղթաներով կապել են մեր ձեռքերը եւ թույլ չեն տալիս այլ ուղղությամբ մտածել, խոսել եւ այլը։ Ալեն Սիմոնյանը այդ մասին էր ակնարկում, ի դեպ, երբ որ խոսում ենք այլ հարթակում կամ այլ անձանց հետ, նրանք նույնիսկ բարև տալու, հա, այդ քայլը հակառուսական հիստերիա է որակում։ Անհավասարություն կան մեր հարաբերություններում։ Նրանք շիտակորեն աշխարհին ասում են, որ համաձայն չեն, որ ժողովուրդները հավասար են։ Այ երբ որ ասում են, այլ բևեր պետք է լինի, բայց մա բևեռականությունը ի՞նչ է գալիս։ Կա միավորված ազգերի կազմակերպության կանոնադրություն, մարդու իրավունքների գերակայությունը,
այդ կազմակերպությունը խաղաղության կազմակերպություն է։ Հիմա երբ որ այդ կանոնադրությունից դուրս օրինակ ներքին գործերին միջամտելու եւ չմիջամտելու իրավունքը։ Տեսեք, Ռուսաստանը պնդում է, ասում է, ներքին գործերին միջամտելու իրավունք չունեք, անկախ նրանից մենք մարդու իրավունքները խախտում ենք թե չէ։ Իսկ մենք ասում ենք իրավունք ունենք, օրինակ մենք իրավունք ունենք միջամտելու Ադրբեջանի ներքին գործերին, եթե այնտեղ խախտվում են մարդու իրավունքները։ Այդպես է միաժամանակ Ռուսաստանը իրենց վերապահել են այդ իրավունքը միջամտելու Հայաստանի ներքին գործերին։ Չէ, ոչ թե մարդու իրավունքների խախտման դեպքում։ Այո, ոչ այդ դեպքում։ Այլ իրենց ճաշակով, իրենց դա ճաշակ բառը քաղաքական չի, իրենց քաղաքական շահերից ելնելով, այսինքն նրանք այստեղ դրածո են բերում մեր ժողովրդի կամքին հակառակ։ Հիմա վերադառնալով պարոն Աշակյան իմ հարցին, օրինակին Հռոմի ստատուտի եւ իրական ռուսական վախերի, այդ ստատուտը վտանգավոր հեռանկար է ստեղծում նրանց համար, նաեւ ովքեր կարող են Հայաստանում իշխանության տապալման օպերացիա իրականացնել կամ ինչպես ասում են խառնվել ներքին կյանքին։ Գուցե ռուսական վախերը թաղված են հենց այստեղ, որովհետև մենք վերջին շրջանում շատ ենք լսում Մարգարիտաներից կամ Յան ազգանունով օդիոզ ներկայացուցիչներից, որ պետք է հեղաշրջում անել Հայաստանում, նրանք լցված են կարծես թե այդ գործին եւ այլն։ Այո, նրանք զրկվում են, մենք փաստորեն նրանց զրկում ենք այդ իրավունքից։ Մենք իշխանությունը ուզում ենք մենք ձևավորել, բայց իրենք ուրեմն այդ դեպքում դուրս են մնում։ Իհարկե, այո, եւ երկրորդը կամ առաջինը, ամենակարևորը, դա ինքնիշխանության դրսևորում է, այսինքն մենք որևէ բան անելով ինքնուրույն, կարևոր չի, օրինակ ասենք իշխանափոխությունը, որ իրենք էլ էին համաձայն, որ փոխվի, որտեղ նախորդ իշխանությունը իր բոլոր սխալները ի վերջո մենք վերագրեցինք Եվրազիական միությունը, SNG-ին, SSR-ին, այսինքն մենք այստեղ ինչ որ բան իրենց խնամիներով, բարեկամներով, եղբայրներով թալանում էին Հայաստանը, մենք ասում ենք ռուսական դրածոներն են դա անում, Ռուսաստանն է նրանց գործատուն, ուրեմն Ռուսաստանն է, այդ դրա համար նրանք դժգոհ էին եւ օգնեցին հեղափոխությանը, օգնեցին իշխանափոխությանը, բայց նույնիսկ գուցե չխանգարեցին, պարոն Աշակյան, պարզապես, այո, քանի որ իրենք էին տերը, իրենց դրածոյին թույլ տվեցին, որ մենք անենք, պատժենք։ Նույնիսկ հիմա տեսեք, բանտերում մարդիկ կան, նրանց զավակները նույնիսկ բանտում են, այսինքն նախ եւ առաջ նրանք իրավունքից են զրկվում որոշումներ կայացնելու, այ մեր իրավազրկությունը խախտվում է, մենք որոշումներ կայացնելու անկախությունը, ինքնիշխանությունը, դրանք բոլորը եւ ժողովրդավարությունը, դրանք բոլորը ենթադրում են իրավունք, այլ մենք իրավունք, հենց որ իրավունք ենք ունենում, նրանք դրանից անհանգստանում են, որտեղ այդ իրավունքը ճիշտ այնպես ինչպես այսօր մեր եւ նրանց շահերը այս պահին չեն համընկնում, եթե մենք իրավունք ունենք, մենք կարող ենք իրենց հետևից չգնալ, օրինակ պատերազմ չհայտարարել աշխարհին, առավել եւս ասենք աշխարհի ՆԱՏՕ-ին, Եվրոմիությանը մենք հիմա պատերազմ չենք հայտարարում, դա իրենց անհանգստացում, այդ վախերը լուրջ հիմքեր ունեն նրանց, ձեր հարցին պատասխանեմ։ Եվ այս ֆոնին, պարոն Աշակյան, կարծում եմ շատ կարևոր կլինի դիտարկենք ազգային ապատմության ծառայության երեկվա բացահայտումը, հա, կանխվել էր ահաբեկչության նախապատրաստման դեպք, ինչը եթե լսում ենք այդ ձայնագրությունները, որոշակի թելերով կարծես թե փորձեր արվում նմանվել 2016-ի հայտնի իրադարձություններին, երբ որ այսպես պլանավորված վեկտորի մասին կարծես թե խոսակցություն կար դեպի հայտնի է ուշ։ Այս առումով ձեզ համար այս բացահայտումը ինչ ցուցիչ էր եւ ընդհանրապես ինչ հետեւություն ունի։ Այդ շղթայի մեջ վերցնենք այդ վճռներ կայացնելու իրավունքը, նաև ներքին անվտանգությունը, մեր իշխանությունները հոկտեմբերի 27-ին մենք օրացույցի մեջ արյունով գրված օր է դա, չէ՞, մեր ընդհանրապես կարմիրը տոներին է, բայց պետք է մենք նաև կարմիր չգրենք, միայն արյունատորերը պետք է կարմիր անենք, արյուն է թափվել, այսինքն մենք մեր իշխանությունից զրկվել ենք, ինչ որ մարդիկ, ինչ որ մարդկանց խումբ իրավունք չունի մեր մոտ իշխանափոխություն անելու, այ ես դրան եմ, բոլոր այդ ահաբեկչական ծրագրերը ես ընկալում եմ, բայց ես նրանք առհամարում են մեր ժողովրդի կամքը,
դեմեն մեր ժողովրդի կամքին։ Այսինքն, եթե մենք պետք է իշխանափոխություն անենք, ուրեմն ժողովուրդը պետք է անի, ժողովուրդը անելու իր ձևը ունի, դա հանրաքվեն է, ընտրություններն են, օրենքով սահմանված կարգով բողոքի ակցիաները, անհնազանդության ակցիաները, օրենքով սահմանված, այդ օրենքը, որ մենք ունենք, դա արտագրված է, միջազգային իրավունք է դա։ Այսինքն, ես կարծում եմ, որ մեր իշխանությունները թերանում են, պետք է ավելի խիստ լինեն, ավելի խիստ, ավելի անհանդուրժող պետք է լինեն, իշխանափոխությունը բռնությամբ, այսինքն բռնությամբ բոլոր ձևերին, ռասիզմին, ես ուզում եմ դա ձեզ ասել, ինձ շատ է դուր գալիս, բավական երկար ժամանակ հրեական պետությունը, Իսրայել պետությունը և հրապարակախոս հրեաները հակահայկական կամպանիա էին տանում Ադրբեջանի օգտին։ Այս քանի օրը մենք մեծ արժանապատվություն մեր ժողովուրդը, ինչքան արժանապատիվ ժողովուրդ են, ոչ մի հակասեմիտական, ոչ մի հակահրեական, հակաիսրայելական ակցիա չարվեց Երևանում, այսինքն մենք մեծահոգի գտնվեցինք։ Տեսեք, ինչ հետաքրքիր է, այ հակասեմիտիզմը պետք է արգելվի խիստ, ռասայական խտրականությունը պետք է արգելվի, խիստ պետք է արգելվի։ Ես օրինակ ամեն հարմարարթով ասում եմ, Հայաստանի հակահետախուզությունը, ազգային անվտանգության ծառայությունը պետք է շատ բարձր կարգավիճակ ունենա։ Մեր անվտանգությունը, ներքին անվտանգությունը, մենք մի քիչ առաջ խոսեցինք, չէ, բազմաթիվ պայմանագրերով, չգիտեմ դրանց պայմանագիր ասենք չակերտների մեջ, Հայաստանը դարձել է թափանցիկ, մեր մոտ ինչ ուզենան կանեն, ինչ ուզում անում են, նրանք որոնց հետ մենք թուղթ ունենք ստորագրած, նրանք այ դրանից ելնելով պետք է խիստ շատ հզոր ազգային անվտանգության ծառայություն ունենանք, եւ երկրորդը դրան զուգահեռ նաեւ հոգեբանական պատերազմի, գաղափարական պատերազմի դեմ այդ հանրային մենք խորհուրդ ունենք, ինչ որ հանրային, որ ցենզր գլխավոր գրաքննիչ ունենք, դա պետք է լուրջ լիազորություններ ունենա զրպարտության դեմ։ Տեսեք, երկու հենարան, երկու սյուն եմ ես առաջարկում, մեկը ուժային կառույցը, ազգային անվտանգության ծառայությունը պետք է կանխարգելի, դրանք բոլորը սնվում են դրսից, անպայման ներսում մենք եղբայրասպանությունը, նույնիսկ երբ որ դա մոդա է եղել բոլշևիկների ժամանակ, մենք դրանով չենք զբաղվել, մենք եղբայրասպան չենք, դրսից սադրում են, այդ դրսի ճանապարհները պետք է փակվի ազգային անվտանգության ծառայության կողմից, եւ երկրորդը պետք է մեր հոգին, մեր մշակույթը, մեր ինքնությունը պետք է պաշտպանված լինի գրաքննիչի միջոցով զրպարտության դեմ։ Ես չեմ ասում, խոսքի ազատությունը սահմանափակվի, օրենքներ կան, պարոն Աշակյան, զրպարտության եւ այլնի հետ կապված, դրանք պետք է գործեն։ Հենց նոր մենք դա քննարկեցինք, այսինքն ինչ որ մեզ ասում են, որ դուք հավատարիմ դաշնակից չեք, դա զրպարտություն է, այդ դա պետք է փակվի, պետք է անջատվի, այդ գրաքննիչը պետք է ռուբիլնիկի մոտ կանգնած լինի, անջատի, հենց որ մեզ զրպարտում են, ասում են ձեր տարերը լավը չեն, ասում են ձեր սպորտսմենները դոպինգ են օգտագործում, հենց ասում են պետք է անջատենք, մենք չենք օգտագործում, եթե օգտագործում ենք, մեր ԱԱԾ-ն կբռնի։ Շնորհակալ եմ, պարոն Աշակյան։ Շնորհակալ եմ հրավերեմ։ Մեր հեռուստադիտողներին ես հիշեցնեմ, լսեցինք Գերագույն խորհրդի նախկին պատգամավոր Ազատ Արշակյանին։ Շարունակեք գլխավոր զարգացումներին հետևել Առաջին լրատվականի եթերում։